Ulanın azalacağına inan. Desmin açtığı mukum antzevayın yaranlarda en anda zaten aveli hıstak gerev aha antzeve hayt ekek yanak ayes marrakla pap salerov amperov varov hetev համաձայն եկիմ հետ տարվա ամեն եղանակ ունի իր գեղեցկությունը ես մեկ-մեկ սիրում եմ այն որ մեզ թվում է թե ամպերը քունակուլա սարերի վրա այդ բարձանում են դեպի վերև ու հիմա այստեղ հենց այդ պահն է որին շատ ադուր գալիս եթե դուք եք եկ սիրում ուրեմն դուք եք ինձ հետ վայելեք ես պահը մի տեսակ այսօրվա ամպերը մոխրագույն են ջերմակել չեն ավելի շատ մոխրագույն են նման ու իրոք մռայլա չեմ ուզում եղանակի ազդեցությունը ազդի իմ տրամադրության վրա կամ ձեր տրամադրության վրա բայց ամեն դեպքում այսօր էլ այս ձևի եղանակը մեր մոտ օրինակ գիտենք որ մայիսը միշտ էլ խոնավա ու ցրտոտ ամիս է փաստորեն ստեղ էլ ա տենց բայց եղանակի կտրուկ փոփոխությունը երեխեք ջան նորից իմ ինքնազգացողության վրա փորձում ա ազդիմ հիմա հետնդե նայեք, ինչքան սիրուն ամպերը քուլա-քուլա վերև են բարձանում, հելը, հելը այն սիրուն ձևով բարձանում են, հիմա փորձենք էսա հասկանամ, ինչ հա իմ հետ կատարվում, իչնենք ներքև, ճնշումիցս մի հատ փորձեմ հասկանամ, բարձանում է ինչ նմա, ինչ անեմ, ինչ թվում է, որ իջած պետք առնի, որովհետև զգացողությունը մի քիչ ուրիշ ձևի է, եսա իջնենք նախաճաշի, կպարզենք տարօրինակ ձևի ամպի կապույտը կամ ավելի գեղեցիկ բառասեմ լազուրը, այսօր վերացել է, ընդեղ իմ Ալեքս Պալենա, դարմուշ-մուշ կնացա, բայց եթե հիմա չարտնա նաո չիչնենք ճաշարան, ուրեմ նետ նախաճաշի չենք գնամ, կգնանք, հա, դե վեր կաց եթե կգնանք, հայ լույս, ուրեմ եսի շատ ձերի բաժանում դեղ չէ, ոչ է կարել, բայք եսին բալ տեսնենք ինչ ենք անում մենք արդեն հագնվել, կապնվել բալավին վերցնեմ քարտը վերցրել ես քարտը վերցրել ես չեպնուսա դե սրպվի սրպի չէ կախած էր ընտեղ շտարը Բրցի, այսեք որ ամինա լազն է իմ ալեքս, տեսնա, ունք են էտ բարդ, տեսնի, դուխիտ տե շտարա, տեսա գիս չասեց, հետ ինքը լավ հիսնա, տենոմ է սովանության գրսաց բարդը սովանը, չգիտեմ տակնա պատասխանի ոչ միրոտ արի ամեքս ճան ներեխ է կարավոտ վարելու սով սևեցնեմ չէ քարտը մոտտա շատ հետաքրքիր ձանք ստացամ Երևան գնալուս հետ կապված չես հասկանում ինչ կարալի ու ոնց կարալի ապրում ենք մի ենձևի պետությունում, հաստորել,
Oder mit Revi oder ein Kapus. Ulin Banavaru z Mefroskel jinak gone et mega kurechu da seri hašvin čanes. Petuču nas tipama, varanes uris cevov. Te eke gulav menacek. Nech veci, vortis nasen. Varov ete vamara. Amara vortnes lav kalnes, čikitem karo kapari neksaer. Նկատել եք չէ, որ տարին երկու անգամ գնում ենք Երևան, մեկին սեղ միրոսից, բնացիս դու ոս տեղ սեղ միրոսից, ապրիմ տղել, ես եմ հատու կարամի խատր, գիտունի գիտեղ էր դրել, ու մի խովքով գնացիտ։ Մամա, եթե լավ բապա կարել հետ ուրադող չէ։ Չէ, ենա ամարը չենք գնալու պաստոր։ Ինչու։ Ես իմ տենց հաստացվել բարել ձեզ։ Ինչի համար։ Ես իմ համար։ Հաճաշել ենք դրջացտել դինանք նովիկ սեն միակ, միակ մամային բարի լույս տանք, չէ ալեքս։ Հետո բոր ծուսկուր բեմ, եր չեմ հաչա ճայվոք։ Չոր սրտիկ ես, որդնին հոգնել այն գանձը, իմ սրտիկ ես, շատ ավում հոգնել է։ Հոց եմ ծուսկուր բիկնակ հոգնել է։ Ուզ Երևանում կանքը հետաքսիքի դա էլ է հոզորով չի, սխմի է, պագի։ Այս որ բուժում են չունեմ։ Ում ենք տարորը նոր ասկսում, վերելատի գործողություն է, լրիվ ալեքսն անըմ, ես ոչ մի բան չեմ անըմ։ Որովհետև պատկերացնում եք չէ, որ երեխայա հապեսանում մանավանդ եմ դեպքում, որ վերելակներից մենք սենց տեղերը մենք օգտվում։ Չխարյակ եք էր։ Չեմ, իրա բարեկամների տուն է, որ գնում ենք, միշտ ինքնա վերելակից օգտ ադեքսս իրա համար սպաղվի, թե չէ անընթատ ասմ են, ադեքսես մի առա, ադեքսեն մի առա, ու տեղափոխվել, ստեղ մի հատ կովը խմենք, հավաքվեք, սուրջ տնենք, մի հատ սրջենք, սրուց ենք հա, դեսից դենից, ու բանց եմ էր, ես բարդյանապես է սկացի, որ ճիշտ այմ ինքնասկացողությունը լավ է չէ, ճնշման խնդիրա, բայց ես անգամ ոչ թե բարձր է, այլ եվ ցած էր, որով հետև երեխեք ջան, ուրիշ ձևի եմ, մի տեսակ սենց գլուխս ուրիշ ձևի արձավում, ու էլ ժամանակ չեմ ունեցել, որ օրինակի համար դայ մի բաժակ սուրջ եպեի խմեի, որով հետև ասել եմ չէ, որ կա, որ մեր պահապունքները առավոտից է ասկսվան, պրոցեդուրաները օրեր կա, որ կեսորից ու այսօր է տորներ, որ սկսել ենք առավոտից,
Und nachher können wir das Koffer nehmen. Da steht Sucht mit Zeltrunden Apple. Wollen wir ins Berry, einem anderen ins. Oh, hier sind das in Sanit, Gohanna. Janne Marcel, ganz am Süden, hier ist das Bacher. Opa, jedenfalls. Sucht ihr selbst, hat so was gelassen, mein Mann. Sind sie einfach ballert. Wie das dann in der Pampa aus der Lemperzeit. Auf. Und gehen wir mit der Witz. Haben wir Händen, hätte ich was kleider. Ich hab gestern was. Das sind weich. Koffen wollte repetz. Aus dem Spanisch. Weißt du, Mart, am Ende da wie Jagmel, wie die wohl jelke geht nicht. Weißt du, als ich gar kein Kalam. Es sei nein. Den Spanisch kann ich nicht. Den Homarchim, die Stamme, Stamme, Cheng. Weiß ich nicht, ob ich das schaut. Und Jesus, der. Du bist doch fest, ich bin so gut, ich. Ich denke. Es ist ein Jagd niederchappel, aber wenn ich mit so. Deutsch, jetzt mit der Sack. Sie lädt sie in mich, Senjak. Wusste ich das. Na, mir hat es oft gemein, gerecht, John. Mir hat recht gegangen. Und es soll war mir Polar kurz auf die Zunge. Wirtschaftsrelling, Sachlavam. Aravot ist der Matrizin, das mich schon gab, weil ich mich auch mit Eliko hat haben, wo ich am besten denke, mit einem Martikal gelesen, Angel, geschaut, der, wo ich noch mal kann, schaut, schaut, schaut. Heuch. So ist der Lavel. Immer das denk, es soll in Tschenkanum und Tschenkanum. Aber wo dacht man zwar schaut, schaut, du sagst, du hast aber beides das gemeint, was in einem Mann. So wohl auch gerade zahft, die Elemiki, du bist ja. Und hast gerade zwar wohl, am Ende, wo ich der Bart, das geht nicht, und schon muss ein Lecht zahft, was. Worauf hätte ich. Es geht so gut zu mir, es läuft wirklich sehr gut und es darf sich mit sein. Nach uns mei Haskanam, die Stimme Haskazel Tetschem, ich habe ein Tretzi, ich habe ein Tretzi, wo ich kurz Gastech mischt. Amen, Joppe, Amen, Barkian. Aus Mast, was ich habe nicht geschehen, war das noch mit mir nicht, ich denke, wo ich gehe. Ich habe immer gar nicht, ich habe immer noch sie nach Selo. Und ich habe den Sandrack, der ist die Sandrack, aus Gneivosch, und ich zeige ja. Da haben wir, mein Gusmei, das ist auch bei mir in Sandow, und in Aki haben wir, Karajce, Alexin Tovai Parkatz, Paraffine Ressort, das Ruppe Gone Parkma, Karaj Tovai und Tuskai. Da ist der Cem. Ette Sacke Cem. Toch jetzt nach Wei. Bei Telefon da will ich nicht. Ich sag Cem. Mekel. Jerewit ein Normartik dann. Wo ich Noren mir erzählt. Der Jerewit in Noren. Worauf hätte wohl Norin. Ihm hätte wohl schnell Kanak Novel anumar. Schnurakalem Schad, Schad, Schad. Այո ճիշտեք նկատել, Ալեքսը գերազանցիկ չի, բայց կյանքում շատ գերազանցիկ պահվածքով ու վարքով երեխայամ, ովքեր էլ կասկածում են, դե ինչ ասեմ, մարդիկ տարբեր են, ես ուրախ եմ,
Որպես ծավի դա ստիրացված լավ երեխա ունեմ, շատ երետեք նկատում, նայած ով որ գույնով անայում աշխարին, որինակ եսօր շատ էլ գլխած հավես կոմենքոմ սենց պաներ, բայց են վատ տրամադրությունը սենց չես թատմուն չէ ու դիմացիտ նայում, ամեն ինչի մեջ կոնկրետի ես փորձնեմ դավնըգնի, լավը տեսնեմ, որովհետև խնդրեմ գլխացավներ էլ ինձ վատ բանա, որ ուզեմ, չուզեմ գալիս կպնումա։ Դրա համար եղեք ջան, լավը տենանք, լավը անենք, որ բումերանգի նման պտտվի հետ գա։ Ինչ ասեմ, ովքեր էլ շատ անհանգիստ են, թե Ալեքսը խիչի գերազանցիկ, ես օրինակ այդքան անհանգիստ չեմ, ցանկացած գիտակից ծնող կհամաձայնի իմ հետ, որովհետև մենք ամենքս մեր տարիքում հասցնում ենք սովորենք, այ ես 43 տարեկան եմ ու անգլերեն եմ ուզում սովորեմ, սաղ կյանքը մեր սովորում ենք, այնպես որ կյանքում ամեն ինչ էլ կհասցնենք, կարևորը կյանքի ռիթմից հետ չմնանք, այդ ամենակարևորագույն պայմանն է կարգախոսն այն կյանքում իմ համար։ Եթե ինձ հարցնեն բուժում թե դպրոց, իհարկե բուժում, բայց այնպես չի, որ դպրոցն էլ սենց անտեսում ենք, դա չկա մի հաշիված չէ։ Մենք մեր պարապմունքներն ունենք, մենք սովորում ենք մեր չափով, ովքեր էլ դառնում են դոցենտ պրոֆեսորներ, գիտեք չէ, կա սենց մի ասացված, որ ասում են դասանից ուլիկներին, ասում են բերեք մենք ձեզ լավ պահենք, որեքուց ձեր դուռը դուխով բացենք, այդ հնուց եկած բանա, այնպես որ կյանքա էլի, խոսք այս սենց ուժունի, ես գիտեմ, որ Ալեքսի մոտ դեռ շատերն են գնալում ու սրանք այնպես լոկ խոսքեր չեն, սա իմ ներսի ձայնն ասում, սա իմ զգացողություններն են ասում, ովքեր ծաղրում են ըստ իրանց, թե ես ինչ ասում, կյանքը ցույց կտա, կապրենք, կտեսնենք, այդ ամենը ասելու համար պլանավորում ես չէ ինչ որ բաներ, ու հենց այնպես օդից չեմ ասի, հա, ոնց կլինի տենց, ամեն ինչ ասելուց առաջ, իզուր չի, որ մեր մեծերն ասում են մտածիր, նոր գործիր, դրանք հենց այնպես խոսքեր չեն։ Դեռ շատ-շատ մարդիկ կհամոզվեն իմ ասածների վրա, դրա համար ինձ ես պահին պետքա մեր հանգստությունը ու մեր առողջությունը, մեկ էլ աշխարհի խաղաղությունը, այդ երկուսը որ ունենանք, մնացածը բոթելով էլ լինի առաջ կգնանք, չկասկածեք դրանում, այդքան բան, ես միշտ սկզբում շատ էի նրվում, որ գերազանցիկ չի, բայց միշտ բաները մենք կան գերազանցիկա, հսկի չեք էլ պատկերասնի կամ իրան ճանաչողները լավ էլ պատկերասնում են, տեսնում են, շպվում են, զգում են, ասում են, խոսում են, այնպես որ չգիտեմ, ասմա ով ինչ ցանի նայել կհնձի, այդ դրանք ես ուտ ասաց խոսքեր չեն, իհարկե, ծորեն որ ցանենք, ծորեն ենք հնձել ու ոչ թե գարի, այնպես որ լավը կամենանք երեխեք ջան, կյանքը բումերանգի նման մի բանա, մի քիչ լեզուն ատամների հետևից որ հանենք, մտածենք, լավն ասենք, որ աստված չանի մեր վրա ու նամանավանդ մեր հարազատների վրա չգա, այդքան մի բան։ Իսկ նոր միացող հետևորդներից համար ինձ թվում ա պատասխանը լիարժեք էր, դրանից են կոմ, ես չեմ էր սպասում, որ իմ երեխ են դառնամ գիտնական, հետո որ մտքով հետ գնանք, հիշենք էլի մեր մեծերին, Էյնշտեյնին, այդպես բաներ շատ կարանի, այնպես որ մի քիչ ապրեք ձեր համար։
weißt du, ob das war Matzes Achkes, sens Paubele von Zorbele Mahastinum Iratesam. Երբեմնել կարում չէ մարդիկ, որ սիրում են ամեն ինչի մեջ լավը տեսնել ու ճիշտել անում են, այդ ձևով ավելի թեթև ես ապրում, ավելի հանգիստ ես ապրում, ավելի լիարժեք ես ապրում, օրոտ ու խղճիտ առաջ մաքուր, ասան այդ անգամ դիելի, ինչ ես կես, այդքան տանջում, ես ենց համենք, որ ծավում ինքիչ էլ ավելի կճանա։ Երկու սուկե ժամ կրիվտալով Օլեքսի գործերն ենք անում, իմ համար միշտա, իմ երեխեն առաջի գծում, եթե ծնող ես, իմ համար իմ սկզբունքը էտա, առաջի գծում կու երեխեն նոր դու, ճիշտ աշատ է դետ ասում, առողջ պետք համաձայն եմ, բայց թե ես էլ ես եմ ու էսօրվա իմ առավոտվա զանգնել, ինձ ենքան բան հուշեց ու հասկացրեց, երեխեք մարդիկ նկատել են, չէ, որ ես հետևողական ծնող եմ, ես դիմում եմ տարբեր կենտրոնների, դրանք չեմ թաքցնում, կադրից դուրս չեմ թողում, ինչի, որովհետև այսօր կյանքը ենքան ադառնացել ու ենքան ադաժանացել, որ որոշ իմ շրջապատում շատ մարդիկ կան, երբ որ ուզգում ես, որ են երեխեն են չի, ինչը որ կա, ու փորձում ես ծնողին ձեռքը տալ, ասես, այդ որ ստեղ սենց հանես ընդեղերն են, հաստատ ոսկե միջինը կշահես, բայց շատ անգամների եմ հանդիպել ու վերջում արդեն ես ինքսին խոստացել, որ էլ ոչ մեկին ոչինչ չեմ ասելու, որ ասում են, վայ, իմ երեխեն ամեն ինչ նորմալ է, նույնիսկ մի անգամ եղավ մի դեպք, ասում եմ, բայց վերջելի լավ, անցնենք, այդ չեմ ուզում շրջանցեմ, ավելի լավ շրջանցեմ, չբարձրացնեմ, ես իմ կյանքում սիրում եմ ռիալիստ ապրեմ, ամեն ինչին ռիալ դատեմ, ու ես ինքս միշտ էլ ասել եմ, որ մենք դպրոցում գերազանցիկ չենք, ու երբեմն գնում են Երևան, գալիս ենք ստեղ, ուզում էի գնայինք Ռուսաստան, դրա համար գնացի տեղ, սկզբից ամուսնուս հետ խորհրդակցեցինք, հետո Դավիթանց մոտ այդքան երկար մնալը իր նպատակն ուներ, ես հասկացա, որ մեր Հայաստանից լավ տեղ առայժմ չկա, մինչև հլը տեսնենք ինչ առնելու էլ ես երկրի վիճակը, ու երբ որ գիտեք տեսնում եք, գնում ենք Երևան, ես չեմ ուզում, ոնց ասեմ, մնամ 4 պատի մեջ, որ մնաս 4 պատի մեջ, ակամայից կխելագարվես, դրա համար, երբ որ մենք գնում ենք, մեր ֆիզիոթերապիաներն անում ենք, դուրս ենք գալիս, արդեն մեր օրը գունավորում ենք, քանի որ քու օրվա նկարիչը դու ես, չէ, այս վրցինը քու ձեռին է, այս փոխաբերական իմաստով եմ դե ասում, այսինքն դու ես որոշում, Ալեքսը հոյն չի, ասի մամա մի օր գնանք երազ, այգի մի օր գնանք պիցերիա, ես ավոր ասեմ պիցայանոց, պետք ասեք ինչ պիցայանոց, պիցերիա, պատկերացրեք, որ գիտեմ, ուղղակի ես ենք անազնիվ ու պարզ մարդ եմ, ոնց մտացում եմ, տենց էլ արտահայտվում եմ, երբեք սենց քարերից չեմ ընգնում, չեմ էլ պատրաստվում, որովհետև ես եթե ես եմ, եթե ես պահիմ ես տեսնում եմ իմ մազերը ներկելու, չեմ ներկում, որովհետև դրդրա պահաճիմ, բայց եսա, որ գնամ տուն, կվերադառնա նախկին Անահիտը, ու շփվում եմ տարբեր պետական մարմինների հետ, տարբեր տեղեր եմ գնում, փորձում եմ միշտ մի լավ բան գտնեմ, վերջապես եթե ապրում ենք այս պետությունից, երբեմն էլ մի որոշ բաներից օգտվենք, ու ես ինձ այսօր ենքան լավ զգացի, որ նկատել են, որ ես հետևողական մամա եմ,
Ու զանգում են, ասում են, գիտեք, երբ որ պլանավորել ենք կգա կեսին, կեսին ամսին, Չիլնիկ կգա կեսին ամսին, ես փորձեցի ինչ որ թե մի բան առարկեմ, հետո հասկացա շատ բան ու փոխարենը շատ գոհ շնորհակալ եղա, որ մարդիկ ինձ նկատի են ունեցել, հաշվի են առել, ես այնքան ինձ լավ զգացի, այսինքն իրանք նկատել են, էլի որ ծնողը ամեն քայլի գնում է, որ իր երեխ ու ապագան կերտի, չասեմ ամենալավը, ասեմ լավը։ Ու ինչ եմ ցույց տալիս, որովհետև ես հիշում եմ փոքր երեխայի, երբ որ եղավ չարաբաստիկ երկրաշարժը, ես այն ժամանակ գնում էի զրոխում, այսօրվա պես հիշում եմ այդ օրը, մամաս հիվանդանոցում պառկած էր, պապաս աշխատանքի էր շինարարության մեջ, ախպերս էլ պարտեզ էր, մենք ապրել ենք նախկին Չերեմուշկա տարածքում, տենց էին ասում, այդ ամեն կառույցները հիվանդանոց, դպրոց, պարտեզ, սենց գլոր, լավ եմ հիշում, անգամ աստիճաններն եմ հիշում, հլային հիշողության նայեք, այդ մեկ կասկացում եմ, ասում եմ, տենաս Ալեքսս կհիշի տենց բաներ, բայց Ալեքսն էլ պահկա, լավ է հիշում, պահկա չէ։ Երկրաշարժի օրը ես լավ եմ հիշում, վերջը չանրադառնանք այդ աղետալի օրվան, դրանից հետո, երբ որ երեխա ես, դե կողքը տես կխոսան, ու միշտ մեջից տպվել էր մի բան, որ ասում են, սերունդը կփոխվի, աշխարհը կփչանամ, ու հմի, որ արդեն եկել, գիտակցել եմ 7 տարեկանից, եսա 6 տարեկանից, եսա 46 եմ հայ հասնում, ու օրինակն եմ էլի վերում, ինչ ա դա նշանակում, դա նշանակում ա շատ բաներ, տեսեք ինչքան, եթե համեմատ ենք հինն ու նորը, նախկինում այդքան անպտղություն չի եղել, այսքան շատ հիվանդություններ չեն եղել, այսքան շատ քիմիոթերապիաներ աստված կարոտ պահի չեն եղել, հիմա ում լսում ես ամեն երկրորդ կամ երրորդ մարդը պարտադիր առողջական որևէ խնդիր ունի, հեչ որ չլինի ճնշումն ու ոտքերի ցավը կա, ամեն այսօր երկրորդ մարդը նամանավանդ մեր տարածաշրջանում ոտքերի ցավից բարիս ուղիղ իմաստով տառապում ա, ոչ թե ցավում ա, ոտքը կլնի, ողնաշարը կլնի, իրոք կա այդ բանը, դա երևի թե կապենք երկրաշարժի հետևանքների հետ, մթնոլորտ աղտոտվածության հետ, սննդի հետ, վերջ է էլի, լիքը բաներ կա, ու երբ որ մարդ զգում ա, որ իր հետ մի բան են չի, կոնկրետ իմ դեպքում, ես փորձում եմ դիմեմ տարբեր կառույցների, ու ինձնից շատ եք հարցնում, կա փոփոխություն, կա էխեք ջան, իհարկե կա, եթե չլնի հապանչի, ես թողում եմ իմ տունս, տեղս, ու գալիս հասնում որ մարզից, որ մարզ, այսքան համարյա 400 կիլոմետր ճանապարհ եմ կտրել եկել, դա քիչ չի, ասաց մեր լորեցիներին, դա հանակ մասխարա բան չի, փոփոխություն այնքան շատ կա, այնքան լավը կա, ու ձեզ էլ էլի խորդ կտամ, մեկ անտեսի, ընքան եմ աննորմալ, ես չեմ ամաչի հենց էլ կասեմ, շատ աննորմալ ու անհետ արտահայտություններ եմ լսել, երբ որ ասում են ինչ նա Ալեքսի պատճառը, ասում են ոտքերի մկանը լարված ա, հա դա չի բուժվելու, ես չի լնելու, են չի լնելու, ախր ոնց եք դուք տենց բան ասում, իսկի բժիշկն ինքը չի կարա ասի, կամ այո կամ ոչ, ոնց կարելի ա, երեխային քանի հասունացման շրջանում ա, քանի օրգանիզմը գտնվում ա աճման շրջանում, շատ բաներ կարան 100%-անոց չէ, գոնե 80%-անոց փոխվեն, ընչեմ ես ասենց բարձրացայնում, որովհետև շատ մայրիկներ, մանավանդ են հեռավոր գյուղերը ապրողները, կասեն իհա մինա չի բուժվի, բայց չբուժվող բան չկա, գոնե դեմը առնել կա, իսկ ինչ վերաբերվում ա
մեր մոտ podcast-ը փոփոխությունները շատ են։ Հիմա ով ոնց կհասկանա, ես պարզա երկնքից չի ընկնելու ու միանգամից դառնալ լրիվ ուրիշ բան, բայց որ մտքերով հետ եմ գնում մի քանի տարի հետո ու հիմի, բավականին տարբերությունը կա ու հուսամ ավելի առնելու, կարևորը Աստված մեզ խաղաղ աշխարհում պահի ու հանգիստ նրվերով պահի, որովհետև են որ պահ կա, որ ուզում ես թուլանում ես, էլ նրվերը չի հերիքը, բայց երբ որ նայում ես երկուսի ու նաչուկների, որ քեզ են նայում, ասում ես, վայ, դու թուլանալու իրավունք չունես ու վերջ, ու դա իրոք տենց ա, ենպես որ շատ եք հարցնում, նորից եմ ասում կա փոփոխություն, իհարկե կա, ոչ չկա։ Առայժմ ես պահին այսքանն եմ ասում, փոփոխությունների մասին հետո կխոսամ, շատ ավելի լավ, շատ ավելի հաճելի ձևով, ովքեր մեր լավն են ուզում, Աստված առատապես օրհնի իրանց, ովքեր էլ այդ տեսակ են, սևը սպիտակ երբեք չի դառնամ, ես ուղղակի իրանց անտեսում եմ ու վերջ, այդքան մի բան։ Նախկինում եղել ա տեսանյութեր, որ փորձել եմ, բարձրաձայնել եմ մտածելով, մարդը խելքի կգա, բայց այս կարմիր գույնը տեսա, տապից ֆրոզաներից մեկը հիշեցի, ասում ա կարմիր կովն իր ակաշին չի փոխի, դրանք ստից խոսքեր չեն, երեխեք ջան, այսինքն սևը սպիտակ չի դառնա ու չարը բարի չի դառնա, ենպես որ մտածենք լավը, գործենք լավը, որովհետև վաղ թե ուշ մի օր պատասխանենք տալու մեր գիտակցված և չգիտակցված մեղքերի համար, իսկ ես կոնկրետ ինչքան հնարավոր ա ուզում եմ այսինց հանգիստ խղճով ապրեմ, չչարանամ, որովհետև դա այլա վատ բան, շատ եմ տարապել, շատ վատ բաների միջով եմ անցել, ոչ մի անգամ չեմ չարացել, որովհետև չեմ ուզում չարանամ, էլ ոչինչ չի փոխվելու, ընդամենը ես եմ փոխվելու, ես էլ չեմ ուզում դեպի վատը, ես ուզում եմ թեկուս կրիայի քայլերով, բայց միշտ առաջ գնանք ու փոխվենք դեպի լավը, ձգտենք դեպի ամենալավին, որ ձգտենք, ոսկե միջինին հաստատ 100% կհասնենք ու ամենաշատը սիրենք մենք ինքներս մեզ, հենց մենք սկսենք մեզ սիրել, թշնամին երբեք չի կարա վնասի մեզ, պարզ օրինակ, մենք չենք մեզ սիրում, այ ամսի 24-ի դեպքերին լավատանա տեսավանք բոլորս, չգիտեմ, շատ բան կուզեմ ասեմ, բայց խորը հոգոցիցս ինձ թվում ա հասկացակ, հոգր երեխու են ամեն դեպքում ես երեխեքին խղճում եմ, սենց ասեմ, անցնեմ առաջ, ու դա ինչ ածույց տալիս, եթե մենք սիրենք մեզ ու մատ-մատի տանք բրունցք-բրունցքի, թշնամին երբեք չի կարա անգամ մի քայլ առաջ գա, բայց եթե ներսում ենք իրարուտում, բադրսից քայլանել է, ինչավոր, խաղու պար, ենպես որ եկեք ամեքս մնանք մեր տեղերում, մեր դիրքում, ոնց ասեմ, ինձ ձերքա տալիս, իմ առօրյան, իմ
Abratz. Օրը շնորհակալ եմ ես իմ ապրած ամեն օրվա համար ու Աստծուց մի միայն նորից եմ ասում խաղաղություն ու առողջություն եմ խնդրում, ուրիշ ոչ մի բան։ Ու շնորհակալ եմ, թե թող Ալեքսը սովորի, միջակ սովորի, երբեք չեմ ձգտել եմ, բայց հասկացա, որ անհեթեթություն կլինի մի բան, որը չի լինելու, ու իբրինչ Ալեքսը իհարկե գերազանցի կա շատ շատ ոլորտները, այնպես որ ապրենք սիրով ու համերաշ, ու դա կլինի մեր ամենալավ գրավականը։ Հիմա նայում էի առավոտվա մռայլ, ամպոտած են քուլա-քուլա ամպերին, որ բարձանում են վերև, բայց այս պահին արևա բացվել, այդ թող այդ ձևի լավ արևել բացվի մեր հոգիներում, մեր սրտերում, ներսի ջերմությունը ու իշպանա, մարդ պիտի ներսի ջերմությունով հարուստ լինի, որ կարողանա սեր տա իր շրջապատին։ Երբ որ այս մի քանի օրը ես զանգ ստացա, նամակներ ստացա, մինչև հասկացա, որ մարդիկ իրոք ուզում են իմ հետ խոսեն, չեմ ուզում փակագծերը դեռ բացեմ, մինչև կհասնեմ նշանակետին ու արդեն կբացեմ, երբ որ հարցնում եմ, ասում եմ, ինչու որոշեցիք, որ իրար հետ համագործակցենք, մարդն ասում է, ոնց, ինչի, քովլոգնեց, պարզ երևում է քո պարզությունը, ինձ էլ է դա պետք, դա իմ համար ամեն ինչա։ Իսկ են մարդիկ, ովքեր փորձում են քննադատել մեկ ուրիշին, խորհուրդս ձեզ, վերցրեք իրա կոշիկը, հլը փորձեք հագնեք, հլը տեսնեմ, հաճելի է, թե ոչ։ Այդքան բան, հիմա շատ ասեցի, շատ խոսեցի, Ալեքսիս հետ գրավոր ունենք գրելու, գնանք մի քիչ գրավոր գրենք, հետո մի հատ էլ երևի թե առանց ես սուրճ կխմեմ գրավորից հետո, ու տեսնենք ինչ ենք անում, այնպես որ լավ մնացեք, սիրով մնացեք, իսկ թե որտեղ կհանդիպենք, իսկ այս տարածքում ենք հանդիպելու, բայց ինչ պատրվակով, ցույց կտա տեսախցիկս, գնացի։ Ուրեմն սիրելիներ, այս տրամադրությունս մի անգամից փոխվեց, ասեմ թե ինչի, իջել ենք ընթրիքի, ոխ ինչ մաքուրա, ու սարը լավ օդա, այս ենց եղանակն եմ ես սիրեմ, հատկապես ջերմուկն, որով հետև արևը տոթա էլի, ոնց են ասում չեմ ձգմ, հելը նայեք ամպերը, կորամ, այն մասը ինչքան սիրունա, ու մի տեսակ արդեն սարը պարզեց, հա, սենց ասեմ, անձրևը դադարեց, ու օդն էլ շատ լավ է, շատ, վերջը մտկամոլոր ես կոմ են կոմ, մի քիչ ծանոթներից հետ չտվեցի, բարեկամներից հետ չտվեցի, Ալեքսի պարապունքն արեցինք, Ալեքսի հետ զբաղվեցինք, դե այսօր առավոտներ օրոխի, կեսօրից հետո կարելի ասել դատար կամնը, ու ուզես չուզես, գիտեմ ասելու եք առողջություն, ես էլ կասեմ շնորհակալություն, ու վերջը մի քիչ գրավոր, մի քիչ բանավոր, հետո դրան զուգահեռ պարապունք, հետո շփում, դե պարապ մարդու գործել, ինչ կարա արնի, եթե ոչ հեռախոսի հետ բզբզալը, ուրիշ բան չեմ էլ պատրաստվում անեմ, մի տեսակ մանավանդ, որ օրը համ ցուրտ է, համ անձրևային,
առավել եւս չէի գնա ոչ մի տեղ։ Իբրենոր էր նա թուփաթարի մնաց այսօրով վեր կենամ ինչ որ թե տեղ գնամ։ Իջել են կնտրիքի, սովորական իմ համար, մեր համար, մեր ուտղա նստած ենք։ Դե ասնեմ, չէ, մի օր գնում են, մի օր գալիս են, մի օր ավելի շատ են գալիս, մի օր քչանում ենք, մի օր շատանում ենք։ Առողջանային կյանքը է ձևի, այլի փաստորեն ես արդեն սովորեցի, հասկացա, այս էտապով էլ անցա։ Մեկ էլ զգում եմ, մեկը սենց մի հատ փափուկ ձեր դրվեց ուսիս, սենց նայում եմ, տատիկ, արդեն ժպիտը դեմքիս է, ինձ թվում է պարզակը հասկանաք, մեր բաժանորդներից էր, երբ որ ընթրիքի ժամը առնեմ, դե շվեցքի ստոլա, ու ամեկս մեր համար մենք ենք չէ վերցնում, ասմա ես տեսա, որ դուք կանգնած, ուտելիք էիք վերցնում, նայում եմ, վայ ասում եմ ինչ լավա վերջապես Անահիտի հետ, չէ, ոնց ասավ քու ուտղուտ հետ հանդիպեցի, այն ես դուրս ա գալիս, այդ անմիջական շփումը, որ էլ ասելու չի, այն էլ իմ սիրում բալեն, ավելի ճիշտ ձերն էլ հետը, որովհետև շատ շատ եք սիրում, այն որ շնորհակալ եմ, շատ շատ շատ, մեկ էլ ասման, տեսնեմ, դու կուտղեն, ասմա ասի չեն, սպասեմ ես մարդիկ իրանցը, այլխեք կոգորդուս նոյց կերմա, ասմա ասի սպասեմ ես մարդիկ իրանց հաց հուտ են, հետո զրուցեմ վերջը, զրուցեցինք ասմա, դե քու կուտղու գործեին էլ հաջողություն սկում ես էլի, որ մարդը ինչքան անմիջական, ինչքան հաճելիմ, ասել եմ չէ, ուրիշ զգացողություն եմ ունենում, երբ որ իմ տատիկ հետևորդների հետ եմ հանդիպում, շատ-շատ դա ուրիշ հաճույքա, որ պետքա զգաս էլի այդ բարերով բացատրելը, շատ-շատ քիչ ա, ու ասում եմ, ինչքան քիչ բանա պետք, որ մարդ իրան լավ զգա, երջանի կզգա, տեսեք մի բաժանորդը ոնց որ մեղադրականի պես ասմավում, ցար էրեքս աստկիսկի չի էլ սովորում, մեկ ուզում էի լավ վիրավորեմ, հետո ասի լավ պահեմ ու իրա տարբերությունը, որ նա ու պահիտակ տեսանյութի սկզբում ձեր հետ կիսվեցիմ, էն մեկի աչքին ալեքսը շատ խելացիա, մյուսի աչքին շատ բանի մացու գրագ է տա, մյուսի աչքին ապագա հանճարու երկի չա և դա իրոք էդպես են լինելու, այս այլ մի եսքան չեմ էլ կասկացում, որովհետև իմ տղեն տաղան դա ապագամ ու կյանքը ծույց կտամ ու վստահ եմ ասում, որովհետև պահը կգա, բոլորս էլ կտեսնենք, կվայելենք, մեկ-մեկ որ երկերից հետո գրում են, ալեքս մի քիչ իջացրու, գրում են, որ ալեքս ջան քեզ մեծ բեմեր, ես ասում եմ, ոյ աստվածին, ես միայն երազում եմ, բայց թե պիտի երազես էլի, որ ալեքս, բայց թե պիտի երազես էլի, որ երազանքներն իրականություն դառնան, ու տեսնում եք, չէ, ինչքան անմիջական եմ, հիմա ձեզ թվում է, ես չեմ կարա, ես մասերը կտրտեմ, իդիալական, իդիալնի, շինց ու վլոգների ես դրանց կանվանեմ, ես չեմ սիրում, ես հետ տեսակը չեմ, ես սիրում եմ պարզ մաքուր, ով քննադատում աստված իրա հետ, ում դուրը չի գալիս, էլի աստված իրա հետ, ովքեր էլ մեր կողքին են ու օր-օրի շատանում ենք, ձյամը մաստերուբայից, ենպես որ հարգելիներս շատ ուրախացամ, վլոգիս վերջաբանը հաճելի ձևով եզրափակ եմ, քանի որ տատի, ոնց ասեմ, տատի հետ շփումը ուրիշը, բայց թե կարող ամարդիկ կան, դուր ամարդիկ կան, դե տարբերա ես, որ սիրում եմ, ես առանձնահատուկ շնորհակալություն եմ հայտնում իմեջին, մեզ հետևացող, մեզ կամեցող, մեզ են լիքը, լիքը պաչիկ, սրտիկ, սմայլիկ,
քաղցվի կանուշիկ բարեր ուղարկող տատիկներից անհատական ու յուրահատուկ ձևով եմ ուզում իմ շնորհակալությունս հայտնեմ եւ իհարկե ձեզնից բոլորից էլ շնորհակալ եմ շատ Ամպես որ սիրելիներս, կյանքը ես ձևի բանա, մի տեղ քննադատում են 2 րոպե հետո, ուրախացնում 3 րոպե հետո, սենց խառը մի վերջ է, լի կյանքը ոնց ստացվում է, ինձ ստացվում է, կարևորը ես թվին, ես կյանքում իմ համար մարդ լինելու կոչումը, մի ուրիշ կոչումը, որ շատ շատերի համար ցավոք սրտի դա անհասանելի է, ու հենց դրա պակասիցա, որ մեր ազգը օրորի ավելի շատ խնդիրների առաջականգնում, եթե մենք ներսից իրար չուտենք, դրսից թշնամին չի էլ կարա մեզ ուտին, այն ինձ ստացվում է լրիվ հակառակը, այնպես որ սիրելիներս, ես էլ ես ձևի օր եղավ, շատ սենց մտքերով խառը մի տեսակ մտամոլ օրոր ստացվեց, այդ ցանգից շատ ներվեցի, հետո հասկանում ես, որ հետոն մի հատ վերես լուծում, հասկանում ես, որ ներվել չի է պետք, ուրախանալ է պետք, որ քեզ հաշվի են առնում, քո իրավունքները չեն ոտնահարում, ընդհակառակը հարգում են, կանչում են ու ուզում են, որ քո ու քո երեխայի համար էլ ավելի լավ լինի։ Այնպես որ մամայիս հետ խոսացիմ, ասում է այն ձևի ցուրտ է, այն ձևի ցուրտ, շատ տաք եմ հագնվել, ու ասում եմ այ մամ, ես հիշում եմ, որ անցած տարի էլ մենք որ Ռուսաստան ենք, դու ասում էիր մայիս հունիսը ցուրտ է, ասում է հա, հմի էլ, այդ կարգի ցուրտ է, ոյ, դե բայց թե, տարվա ամեն եղանակ իրագործողությունն ունի անելու, դրա համար էլ հերթականությունով վերջը գիտենք, ինձ թվում է մանրանալ չարժը, հարգելիներս, հիմա ինչ համնում ինձ անել, ուզում եմ երևի թե վլոգը սահմանափակեմ, մի քիչ էլ մեր ինգայի հետ շփվեմ, համբերի, որվա մեջ են պարոմ ինձ էրը, որ հեռախոսա չենք, նմ քայլ էր ինձ նիս չուտ անմ, որվա մեջ հասցրել ենք, շտվենք Նարեկիս հետ, աղբորոս հետ, բայց թե ինգան, որ աշխատանք եարնմ, պարզա որվա վերջին ենք, իրար ռաստվում, սենց ասեմ, ու երեխեք տամ, ու ասմաջեր մոգել եմ, չեմ ծերացել, մավերս է ես գիտակ դարձել, չանցի եմ, որ սենց իսատ բրատարն եմ մազերս, բայց թե ես պահը է տաթելադրում, մի խոսքով, ինչ ամնում ինձ անել, ձեզ ասեմ, բարի խաղաղ երեկով, որով հետև տեսակել, ինդրսըմ լույս, ժամը 7-ն է, ես օրվա ես մյուս մասն էլ, մի քիչ ուրիշ ձևի անցկացնեմ, Ալեքսն ասում է մամ գնանք քայլենք, բայց այնքան ցուրտ է, ես որ ռիսկս չիների, թողամ դուս կամ սենյակից ու գնամ քայլեմ, որովհետև սխալ կլինի շատ, հարգելիներս, այնպես որ ինչ ասեմ, լավ մնացեք, սիրեք միմյանց, գնահատեք ձեր ամեն մի պահն ու ժամը, շատ սեր տվեք ձեր երեխեքին, ձեր մտերիմներին, ամեն ինչին սիրով նայեք, ընդդնումով մոտեցեք, ու տեսեք, որ ինչքան հեշտ ու թեթև կապրենք ես դառն ու դաժան աշխարհում, ու հենց ես գեղեցիկ նոտայով էլ, ուզում եմ ձեզ ասեմ ստեսություն, կհանդիպենք վաղվա բլոգում, կամ մի գուցե ուրիշ եթեր տեսնեմ, առայժմ, պակա,